այսպիսով չնայած անհնադրության երկրորդ երրորդ գլուխներին, այն իր բնույթով իշխանի գլուխներին, որոնք մարդու իրավունքներն են եւ այլն հռչակում, իդեպ ասեմ, մի լավ ֆիլմ կա, չգիտեմ ովքեր են տեսել, մեռած բանաստեղծների միությունը, այնտեղ մի հետարքիր հատված կա, որտեղ ասում է այդ առաջի մասը, պատրեք գցեք մի կողմ, կարևորը դուք կարտացեք եւ ուղղատակությունը հասկացեք։ Ես հազար ներողություն թող համարի դա քրեական հանցագործություն, ես ամենադրության առաջ երկրորդ գլուխներ կպատրեի կգցեի այն կողմից, հետարքում ինչպես է ձևավորվում իշխանությունը։ Եվ չնայած այդ գլուխների որ հրճակվում է, այն իր բնույթով իշխանություն հպատակ հարաբերություններ է արտահայտում, բանով, կառուցվածքով, այս համակարգը կոչվում է նախագահական կամ կիսանախագահական համակարգ, որոնց որպես հաջող օրինակ վերում են ԱՄՆ-ի և Ֆրանսիայի օրինակները, և որոնց օրինակով են առաջնորդվել անկախություն ստացած բազմաթիվ աֆրիկյան, ասիական, լատին ամերիկյան երկրներ և առնվազն ժողովրդավարության առումով ձախողվել են։ Եվ եղել են և ունեցել են պերմանենտ ճգնաժամեր։ Չի ունեցել արդյոք Հայաստանը ճգնաժամեր, եկեք հիշենք 95 թիվ, 96 թիվ, 99 թիվ, 2003 թիվ։